Քանի որ մոտենում է ամանորը, այդ առիթով Նինոցմին դա քաղաքում երեխաների մասնակցությամբ անցկացրեցին հարցում, թե ինչքանով են պատրաստվում նոր տարվան և ինչ սպասելիքներ ունեն։ Ես ուզում էի անկեղծ անել նոր տարի մեր ընտանիքի, բայց քանի որ թուրքերը ջարդեցին հայերին, այսպես ասած նորից են հարձակվել Ղարաբաղի վրա, այդքան զինվորը սպանվեց, ես չեմ ուզում անել նոր տարի։ Եթե անեմ, մի փոքր, մեր ընտանիքով։ Կոնաց արձ արձարել ստիպը չէ։ Կարելի է, մեր տանը։ Իսկ ձմեր պապին նամակ գրել ես։ Դեռ ոչ։ Իսկ եթե գրես, ինչ ես ուզել ձմեր պապիկից։ Դե, կասեմ, որ ինձ այնտես տանի, որ էլի Հայաստանում լինի խաղաղություն, զինվորները հետ կան հանագից, և էլի խաղաղ ապրենք։ Իսկ ինչ կցանկանաս ժողովրդին նոր տարվա համար։ Ժողովրդին կցանկանամ, որ առողջ լինեն երջանիկ։ Իսկ ձմեր պապին նամակ գրել եք։ Ես չեմ հավատացել ես պատմությանը, ես իմ մամայի սպասում եմ, ես նոր տարուց։ Հետ հետ եմ։ Ինչ կցանկանաք, որ մյուս տարի եք։ Կոնացարը զարդարել ես արդեն, թե էլ չէ։ Բայց մի քիչ, այդքան շատ չէ, փնջող չենք անելու։ Մենք մեր ընտանիքով այդքան հայերի սուքից մենք նոր տարի մի փոքր կանենք, այդքան շատ չէ։ Եթե կարելի է, ժողովրդին ամբողջ քաղաքի խաղացի։ Я хотела, чтобы этот Новый год побыстрее прошел и больше не было коронавируса. Ձմեր պապիկին նամակ գրել ես։ Հա։ Ինչ ես գրել։ Ինչ նավեր ես ուզել։ Շատ է քա։ Հա։ Դոնացարը դրել ես տունը արդեն, զարդարել ես։ Հա, չէ։